խոսքի ազատությունը մենակ ձեզ ա վերաբերում, որ խորհրդարանում գեներալի վրա շիշ շպրտեք, որ Էդգար Ղազարյանին սպառնաք լեզուն կտրել, վիզը կտրել, գլուխը ջարդել եւ մնաք անպատիժ, որ ձեր, այսպես ասած, մեկ այլ բիլակավորի մամա, ինձ շատ ծանոթ մամա դեռևս Բարգավաճ Հայաստանից, երիտասարդ աղջիկներին ասի լրբեր, սպառնա նրանց։ Եվ հետո, այո, խոսքը Վահագ Ալեքսանյանին մորն ա վերաբերում։ Տիկին, ես հո Զեյթունի ԲՀԿ կառույցից, ես հո քո բարոյական նկարագիրը լավ գիտեմ, թե ով ես դու եւ ինչի ես ընդունակ դու ու քո որդին։ Ինձ պետք չի դա ներկայացնել։ Սա է ցավոք սրտի։ Հենց հիմա մեզ ուղարկեցին, տեսեք ինչ ա կատարվում։ Վայ, էս ինչ ա կատարվում։